Երկու օրերի ռազմական զարգացումները բավական հարուստ նյութ են տալիս կատարվողը հասկանալու համար, ինչպես երեկ նշել էի, արդեն որոշ կարմիր գծեր երևում են։ Առաջին, երեք բոլորս նկատեցինք Հայաստանի ու Ադրբեջանի ՊՆ-ների միջև փոխհրաձգությունը Հայաստանի տարածքից Ադրբեջանին հարվածելու չհարվածելու թեմաներով։ Այն առաջինը չէր իհարկե ու երեք էլ Բարդային հարված էր հասցվել, բայց առավել կարևոր դրվագ էր Հայաստանի հարավին հարվածելու պահը, որը հարված էր ոչ միայն Հայաստանի հապկի պատասխանատվության գոտուն, այլ հենց ռուսական դիրքերին։ Երեկվա ակնարկածս կարմիր գծերը նաև սրանք էին, որը արդեն նշանակում էր պատերազմի թատերաբեմի ընդլայնման ռիսկի մասին։ Ի վերջո բոլորիս է հասկանալի, որ երեք չպահպանված հրադադարից հետո Բերձորի, Շուշիի կամ Ստեփանակերտի ուղղությամբ թշնամու ճեղքման փորձերը պետք է որ կարմիր գծերը լինեն Հայաստանի համար ոչ թե կամավորականների, մատակարարման ու այլ մակարդակներով, այլ արդեն պաշտոնական Երևանի մակարդակով պատերազմի մեջ մտնելու ու Արցախի անվտանգության ապահովման գործառույթը շարունակելու համար։ Թերևս Սյունիքի ու Բերձոր մատույցներում ռուսական զորքի ներկայությունը նաև այդ առումով Ռուսաստանի կարմիր գծերն են ցույց տալիս, ինչի պատճառով թշնամին ավելի շատ ճիգեր է գործադրում Արցախի հարավ-արևելյան ուղղությամբ։ Երկրորդ, պատերազմի մասշտաբի ընդլայնման սպառնալիք ստեղծելու հարցով կարծեք թե երեկվանից շահագրգռված է դարձել նաև Թուրքիան, քանի որ ակնհայտ է, որ հոկտեմբերի 29-ի Ժնևնյան հանդիպումում Անկարան չկա։ Մինչ այդ իմ տեսակետը քանիցս հայտնել եմ, ադրբեջանական հարձակման հրամանատարությունն իր ձեռքը վերցնելը Թուրքիայի համար կարևոր է եղել ոչ միայն կրտսեր եղբոր խնդիրները լուծելու, այլ պատերազմը կառավարելու համար հարձակման ուղղություններից սկսած հարավում, որտեղ Իսրայելի շահերը համընկնում են իրանական սահմանին մոտենալու առումով, այլ նաև Նախիջևան Արցախի հարավը կապելու շանսը փորձարկելու համար, այլ նաև թատերաբեմը իր ուզած ձևով ընդլայնելու ու սահմանափակելու համար կախված, թե իրեն ինչ է պետք։ Եթե պետք չէ հապկին ու Մոսկվային գրգռել, ապա այն սահմանափակված պահել, եթե պետք է ընդլայնել, ապա դա էլ անել։ Իհարկե ադրբեջանա-թուրքական բանակի առաջ խաղացման համար հարավը նաև այլ առումով է նախընտրելի եղել, հարթավայրային գոտի է։ Օդային առավելության դեպքում հետևակն ու զինտեխնիկան կարողանում են առաջ գալ, սակայն վերադառնանք կարմիր գծերի ու թատերաբեմերի հարցին։ Իմ տպավորությամբ Թուրքիան անշուշտ ինքն էլ է խուսափում ռազմական թատերաբեմը լիարժեք մեծացնելուց, բայց նաև Ռուսաստանին գորգի վրա հրավիրելու միայն այդ վերջին տարբերակն ունի առնվազն նախազգուշացումը նրա կարմիր գծերին մոտենալով, եւ երեք ռուս-հայկական սահմանին հարվածելուց հետո Էրդողանի կողմից Պուտինին զանգելն ու ինչպես այսօր էր նա բացահայտել, մի վերջին փորձ էր Ռուսաստանին հրավիրելու, որպեսզի երկու մեծերով լուծեն խնդիրը առանց ԱՄՆ-ի ու Ֆրանսիայի, որոնք բաց հայտարարել են ու պահանջել Ադրբեջանից, որպեսզի նա Թուրքիային հանի Արցախյան պատերազմից վաղը դա հիշեցնելու են ու ֆիքսեն։ Երրորդ, նախկինում էլ Էրդողանն արել էր այն կոչը, ինչ այսօր Ռուսաստանի հետ միասին առանց դրսի տղաների լուծել հարցը։ Իսկ Պուտինը ասել էր, որ իր եւ Էրդողանի պատկերացումները Ղարաբաղյան հարցում տարբեր են, ասել է, թե Պուտինը մերժել էր առաջարկը։ Եվ եթե Պուտինը, Թրամփը, Մակրոնը գրեթե նույն կարծիքին են Թուրքիայի գործոնի մասով, ապա այնպես չէ, որ Ռուսաստանի ու ԱՄՆ-ի Ֆրանսիայի մոտեցումները ամբողջությամբ համընկնում են մնացած հարցերում։ Չորրորդ, ինչպես առիթ եմ ունեցել այլ գրառումներում ասել, Մոսկվան ցանկանում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան իրեն Մինսկի խմբի շրջանակներում լիազորեն հակամարտությունը լուծել իր պատկերացրած ձևով։ Իսկ դրա մեջ մտնում է խաղաղապահների հարցը։ Իսկ Արևմուտքն էլ վաղուց համաձայն չէ Լավրովի պլանին, ինչպես եւ Հայաստանը, որ այս հակամարտության լուծում չէ, այլ սառեցում նոր հանձնված 5 տարածքներով ու Արցախի անորոշ հետաձգված կարգավիճակով, ստատուս քվոյով ու Ռուսաստանի դոմինանտ ազդեցությամբ, ըստ որում միաժամանակ 3-ի Հայաստանի, Արցախի ու Ադրբեջանի վրա։ Սա Արևմուտքը համարում է որպես տարածաշրջանի վրա խաչ քաշելու լուծում, քանի որ Արցախի չորոշված կարգավիճակը հավերժ կողմերին պահելու է Ռուսաստանի ազդեցության տակ։ Չորրորդ, Հայաստանի վարչապետը հայտարարել է, որ Արցախի կարգավիճակի հարցը պետք է լուծվի փրկության համար ճանաչումով, ինչը չի կարողանում ոմանց կարծիքով չի էլ ուզում ապահովել Ռուսաստանը, բայց դրա հետ մեկտեղ կողմ է արտահայտվել ռուս խաղաղապահներին որպես փոխզիջումային տարբերակ։ Սակայն Փաշինյանը հիշեցրել է, որ Ադրբեջանը այդ խաղաղապահների տակ տեսնում է թուրքական ուժին։ Թուրքիան այս պատերազմի թեժ պահին էլ շտապում է թուրքալեզու պետությունների միացյալ ուժեր ստեղծելու համար, որպեսզի որպես
ռուսական խաղաղապահին այլընտրակ դա առաջարկի։ Սակայն ինչպես ասվեց, Ռուսաստանը դեմ է Թուրքիայի տարբերակին, նաև Արցախն ու Հայաստանը, իսկ Արևմուտքն էլ դեմ է ռուսական եւ թուրքական առաջարկին։ 5. Իսկ առաջնագծում պատ է կարմիր գծերի մոտ Ադրբեջանի հարձակողական պոտենցիալը նվազել է, Ադրբեջանին ավելի շատ դեղին քարտեր են ցույց տրվել։ Հայաստանը կարմիր գծերն անցնելու նշաններ է ցույց տալիս, Թուրքիան եւ ուզում է անցնել Ռուսաստանի կարմիր գծերը եւ խուսափում է։ 6. Ու բոլոր կողմերի համար այս խորփակուղիների պայմաններում Թուրքիային հիմնականում երկու բան է մտահոգում՝ հանկարծ հոկտեմբերի 29-ին Ալիևին Ժնևում այնպես չճնշեն հիասթափված Թրամփը, զայրացած Մակրոնն ու տխրած Պուտինը, որ առաջին այլ տարբերակ չունենա, քան պատերազմը կանգնեցնելը, երկրորդ Մինսկի խմբի ֆորմատում առանց Թուրքիայի չմտնի քաղաքական կարգավորման գործընթացի մեջ, որտեղ Թուրքիային պատերազմից դուրս դնելու պահանջ է դրված, փոխզիջումների գնալու պահանջներ է դրված բոլորի առջև։ Ու բացառված չէ, որ Թրամփն իսկապես կհիշի Կոսովոյի ու Սերբիայի մոդելը, ինչպես հայտարարել է։ 7. Եվ ահա այս երկու նպատակին հասնելու համար, որքան էլ Ռուսաստանը արդեն որերորդ անգամ մերժում է Անկարայի առաջարկը միասին կիսել Կովկասը, այդուհանդերձ Էրդողանի հույսը մնում է Ռուսաստանը։ Պատի առաջ կանգնած Ալիևին էլ դա է մնում, քանի որ գրեթե արձանագրված, բայց չբարձրաձայնված փաստ է, որը հարձակվող կողմը Ալիևը չի հարգել որևէ մեկի հրադադարի կոչը։ Ու նաև Ռուսաստանն է իրեն խոստացել, որ Կոսովոյի մոդելը Արցախի դեպքում չի կարող կիրառվել, մանավանդ որ Ռուսաստանն ինքն է Կոսովոյի մոդելին դեմ եղել։ Ու այս ամենից դուրս գալու համար է, որ կարծում եմ Ալիևը շտապել է հայտարարել, թե առանց նախապայմանների կհանդիպի Փաշինյանի հետ Մոսկվայում։ Առանց Կոսովոն հեշտ մոդել համարող Թրամփի ու քաղաքների մակարդակով Արցախի ճանաչման գործընթաց սկսած Մակրոնի։ 8. Ալիևը հույս ունի, որ եթե անգամ իրեն չի հաջողվել Թուրքիային մտցնել խաղի մեջ, գոնե չեզոքացնի ԱՄՆ-ին, Ֆրանսիային ու հույսը Ռուսաստանն է։ Թեպետ այդտեղ էլ խնդիր ունի Էրդողանն ու ինքը կատեգորիկ դեմ են ռուսական խաղաղապահների կամ տարածքների ընդամենը մի մասը ստանալուն, ինչը ռուսական առաջարկի էությունն է, բայց պետք է ուշադիր լինեն, որ Էրդողանի այս քայլը ընդամենը տակտիկական քայլ է, թույլ չտալ Մինսկի խմբի ակտիվացումը առանց Թուրքիայի ու պատերազմի կանգնեցումը, ինչին կխանգարի քաղաքական պրոցեսը։ 9. Հայկական դիվանագիտությունը կարևոր խնդիր ունի լուծելու, առաջին նպաստել, որ քաղաքական կարգավորման պրոցեսը վերսկսի այստեղ բոլորն իր կողմից են, երկրորդ պնդել հրադադարի վրա, որին դեմ են Էրդողանն ու Ալիևը, երրորդ լեգիտիմացնել Թուրքիայի բացակայությունը բանակցային ֆորմատում, չորրորդ դնել հրադադարի ռեժիմը նախկինում 3 անգամ խախտած կողմի պատասխանատվության հարցը եւ ներկայացնել անառարկելի փաստեր։ 5. Հետզհետե օրակարգում դնել բաժանման օրակարգը, փրկության համար անկախության ճանաչման հարցը, որովհետև այսօր դա ամենամեծ հարցն է, քան որևէ մեկին վերագրված տարածքների հարցը։ 6. Մնացյալ հարցերը ածանցել ասվածից։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Հանրային խորհրդի նախագահ Ստյոպա Սաֆարյանը։ Նախ իրավիճակը ռազմաճակատում։ Այսօր ողջ օրը Ադրբեջանի զինված ուժերը, ինչպես նաև նրան աջակցող, զինակցող ահաբեկչական խմբավորումները, հատուկ նշանակության տարբեր ջոկատները շարունակել են իրենց հարձակողական տարաբնույթ գործողությունները Հայաստանի Հանրապետության սահմանի երկայնքով տեղակայված ուրեմն ստորաբաժանումների ուղղությամբ, ինչպես նաև Արցախի հյուսիսից մինչև հարավային ուղղությունը։ Բերձորի ուղղությամբ եւ հարավային հատվածում որոշակի ոչ լայնամասշտաբ մարտական գործողություններ են ընթացել։ Հակառակորդին չի հաջողվել առաջանալ դեպի Բերձորի ուղղություն, չնայած նրա որոշակի ջանքերին։ Այս ուղղությամբ մեր զինված ուժերի ստորաբաժանումներին հաջողվել է որոշակի դիրքային բարելավումներ իրականացնել։ Հյուսիսային ուղղությամբ հիմնականում վարվել է հրետանային ուրեմն կրակ հրետակոծություն, մասնավորապես Մարտակերտ եւ ավելի հյուսիս ընկած ստորաբաժանումների ուղղությամբ։ Օրվա ընթացքում դուք տեսաք ապացույցները Ադրբեջանի վայրագությունների, որոնց արդյունքում կան քաղաքացիական անձանց զոհեր եւ վիրավորներ Շուշի եւ Ստեփանակերտ քաղաքում, հարված է հասցվել նույնիսկ ծննդատանը եւ այլ շինություններին։ Դրանց մասին առանձին նշվել է Արցախի կողմից, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության կողմից։ Այս կապակցությամբ մենք հրավիրել ենք աշխարհի ուշադրությունը։
Մարտական գործողությունները շարունակվել են նաև հարավային ուղղությամբ եւ նախորդիվ նշված գյուղերի ուղղությամբ դիվերսիոն խմբերի չեզոքացման աշխատանքները։ Այդ աշխատանքները շարունակվում են, դրանք կրում են օջախային, դանդաղ, ոչ ինտենսիվ, սակայն համառ բնույթ։ Այս ուղղությամբ որևէ առանձին առարկայական զարգացումներ այս պահին նշել չեմ կարող։ Պաշտպանության բանակը բազմիցս ընդգծել է իր հանձնառությունը կրակի դադարեցման վերաբերյալ ձեռք բերված պայմանավորություններին հավատարիմ մնալու կապակցությամբ։ Սակայն այդ պայմանավորությունների մասին ադրբեջանական կողմի պատկերացումները կարծես թե ամբողջությամբ այլ են, իրենք այդ պայմանավորությունները կարծես թե մեկնաբանում են որպես Արցախի խաղաղ բնակչությանը եւ ենթակառուցվածքները թիրախավորելու արցախահայությանը բնադրինջելու թույլտվություն։ Դա այդպես չի կարող լինել։ Արցախի պաշտպանության բանակը ձեռնարկում է բոլոր անհրաժեշտ քայլերը Արցախի ժողովրդին ուղղված ցանկացած վտանգ չեզոքացնելու ուղղությամբ եւ հետ այսու ձեռնարկելու է նույն քայլերը։ Ընդհանուր առմամբ իրավիճակն այսպիսին է, ինչպես նշել եմ, մարտական գործողությունները չունեն նույն խտությունը, նույն ուրեմն ընդգրկվածությունը, նույն թափը, նույն դինամիկան, դրանք օջախային են, բայց շարունակական են։ Կիրառվում է հիմնականում դիվերսիոն խմբեր, կիրառվում են հրետանային միջոցներ, մասամբ օդի։